Թող մերոնք ուղարկեն ընդդիմադիրը, Հայաստան դաշինքն ա, դե շատ է, պատիվ ունեմ, քիչ ա։ Ցուցակից ընտրեն ֆիզիկապես ուժեղ տղեքին, ուղարկեն պարլամենտ, որ այ տեսակ, այսօր ոնց էին հարձակվել, չէ՞։ Կամերայի տակ երևում ա, չէ, ով ա կռիվը սկսում։ Ես չեմ ասում, եթե անընդհատ մերոնք սադրեն, մերոնք կռիվ սկսեն, բայց հենց իրանք հարձակվեն, մի հատ ծեծեն իրանց։ Այսինքն ֆիզիկապես ուժեղ տղեն երկու հոգու կարա դրանց այդ խզիկներից ծեծի։ Մի հատ ծեծեն։ Սրանք, Վազգեն ջան, տես, ասենց իրանց տիպային ոստիկանների հետևից։ Բայց այնքան են նագլետ եղել, որ ասենք էլ ոստիկան էլ չեն կանչում, իրանք են մերոնց վրա տալի ու խեղճացնում։ Այդ թռածները, որ սաղ կյանքները թռած են եղել, այսօր կայմ են ասում են դե եկեք, արա։ Ոնց էի կատաղել։ Հասկանում եք, կայմ են ասում են դե եկեք։ Այս այսինքն էսի Ես ուզում եմ հասկանամ իրավաբանորեն սա ոնց է, իրավական առումով ոնց է, այսինքն մեկը ունի ծեծելու իրավունք, Իսկ մենք բացահայտ ագրեսիայի իրավունք ունի, հա, տե սենց հա, սենց հա ձևը, հեսա Մելիքյանին կհարցնենք, այսինքն նայ վազ ոնց է ստացվում։ Ինձ ու քեզ ծեծելու իրավունք ունեն ԿՊ-ականները։ Եթե գալիս են խփելու, գալիս են ծեծելու, չէ՞։ Խփում է, ես էլ հատվետ, ես Ես իրավունք չունեմ ինքնապաշտպանվել։